Բարև ձեզ սիրելի YouTube-ի հետևորդներ, շատ բարև եկեք իմ channel-ը Gibo's Adventures։ Ուրեմն մատ նոր երկիր, մատ նոր քաղաք, հերթս անգամ հասել է Սկոթլանդին եւ իրանց մայրաքաղաքը Edinburgh։ Մենք երեք օրով ստեղ ենք, ուզում եմ այս քաղաքի ինչ տեսնելու բան որ ունի explore անեմ եւ նույն ժամանակ էլ ձեր համար ֆիլմեր ստեմ, որ դուք էլ իմ հետ կարող եք այս քաղաքը experience անեք, okay? Գնացինք։ Ուրեմն մեր օդանավիչ նավ Edinburgh-ի International օդակայարանը։ Օդակայարանը հատուկ մեծ չէր, շատ փոքր օդակայարան էր։ Օդակայարանից դեպի քաղաքի կենտրոնը մոտ 40 րոպե է տևում։ Կամ կարող ես օտոբուսով եթաս, կամ train-ով։ Train-ի տոմսի գինն էլ 6-ից 10 պոնդ է, բայց եթե ուզում եք մեկ քիչ արժանոտ դեպի քաղաք գնաք, կարող եք այս օտոբուսը բռնեք։ Okay, այս երկու մոնումենտ որ տեսնում եք, դա ամենաշատ հայտնի լանդմարկներից է Edinburgh-ում։ Ուրեմն 60 մետր է, սարքվել 1840 թվին եւ իր անունն է Scots Monument։ Հիմա վստահ մտածում եք ինչու է իր անունը Scots Monument։ Այո, թողեք ասեմ, այս մոնումենտը ուրեմն նվիրվել է իրանց մատ լավ գրողներից, որ անունն էր Sir Walter Scott։ Եվ այո, կարող եք մոնումենտն էլ բարձրանաք, այս էլ իր արժեքները։ Այս փողոց տեսում եք ցեցիկ գույնսկույն սիրուն շենքերով բան, մատ հատուկ ֆիլմ ձեզ չի հիշացնում։ Harry Potter։ Այս փողոցի անունը Victoria Street, քաղաքի մեջ տեղում է կենտրոնում եւ ասում են Harry Potter-ի գրողը J.K. Rowling-ը իր inspiration-ը շատ այս փողոցից է վերցրել ֆիլմի համար։ Կանածը said the White Hart Inn established 1516 1516 թվականից այս բարը կա եւ շատ հետաքրքիր ամեն բարերի առաջ իր բարի history-ին պատմությունը դրան առաջ գրած է so super cozy city շատ հատուկ character ունի քաղաքը իր շենքերը բանը Ամեն տոնի առաջ մեծ ես մի բան է դրած, տեսնում եք, հին ժամանակվանից մնացել է, ես իրենց բակերն է, սենց ցած է եթում, հետո բակ ունեն ցածը տոները, և նայեք, ամեն դրան առաջ երկու հետ կա, իմանեք շրանք ինչ են, այո, եբ անձրև Եվ ցեխը լինում քաղաքում, նախքան տուն մտնելը, ոտերը դե մաքրում են։ Որ կարող է հանգիստ ասի, որ լավ եղանակն ու Սկոթլանդը երբեք ընկերություն չեն ունեցել։ Այս քաղաքում մի շատ ժամանակ ամպա, անձրևա, քամիա, բայց sense որ երում կարծես մենք արև վերցրենք դրենք մեր գրպանը եւ մեր հետ բերենք դեպի այս քաղաք։ Այս էլ իրան շատ հայտնի փողոցը
the Royal Mile։ Ուրեմն Royal Mile-ում դուք խանութներ կճարեք, ռեստորաններ կճարեք, փոք փողոցներ եւ իր փողոցի ամենավրևի մասն էլ իրանց հայտնի Edinburgh Castle-ն է։ Այս քաղաքն շատ լավ քաղաք է ամեն տարիքի համար։ Ամեն ինչ կա անելու մեծերի համար, փոքրերի համար, ընտանիքների համար, սինգելների համար։ Եթե երեխով եք ճամփորդում, խորհուրդ եմ տալի, որ գնաք Camera Obscura, World of Illusions։ Կոնսերն է մեծերի համար մոտ 20 պոնդա եւ երեխաների համար 10-ից 15։ Գործերենք ստեփոպի։ Քաղաքյանում գրվում է Edinburgh, բայց արտասանելուց ասում ես Edinburgh։ Okay, մամա շատ հետաքրքիր մի բան ձեզ պատմեմ։ Ուրեմն Carlton Hill-ի ամենաբարձր մասը National Monument-ն է։ Հիշատակ է իրան զոհված զինվորներին, որ իրանց կյանքը տվել են Նապոլեոնի կռվի ժամանակ։ Փորձել են Ակրոպոլիսի նման մեծ ռեպլիկա սարքեն, բայց չեն կարողացել դրամ հավաքեն եւ շենքը կիսատ մնացել է։ 1826 թվին սկսել են սարքել եւ 1829 թվին կանգ առել։ Քաղաքի հպարտության լինելու փոխարեն դարձել է քաղաքի ամոթը։ Եթե քաղաքի ձայնից ու տրաֆիկից օգնում եք, կարող եք քաղաքից փախնեք դեպի մի փոքրիկ գյուղ, որ անունն է Dean's Village։ Փոքրիկ գյուղը քաղաքի մեջ։ Let's call this a cityscape. Okay, իմ սիրելի YouTube-ի հետևորդներ, հույսով է Սկոտլանդի վիդեոները սիրացել եք եւ օրից օր որոշեք ստեղ ճամփորդություն անեք, կարող է դիթեյլներ լինի այս վիդեոների մեջ, որ կարող է օգուտ լինի ձեզ։ Եվ եթե տեսեք շատ եք վիդեոները սիրացել, խնդրում եմ subscribe արեք այս channel-ին, Gibo's Adventures, եւ այդ զանգակն խփեք, որ նոր վիդեոներ որ դնում եմ, notified եք, okay? Thank you so much. Minchev, Miusaka. Bye bye.